Այս անգամ գլխադասային հանձնաժողովներում բացասական եզրակացություն ստացել էր ընդամենը մեկ նախագիծ, հետևաբար պատգամավորները միայն օրենսդրական այդ նախաձեռնության դեպքում պետք է որոշեին, ընդգրկել այն օրակարգում թե ոչ։ Խոսքը վերաբերում է նվազագույն աշխատավարձը բարձրացնելու մասին Հայաստան խմբակցության հեղինակած նախագծին։ Մատնանշելով մի շարք իրավական և ֆինանսական խնդիրներ, իշխող խմբակցության անդամները դեմ էին, որ նախագիծը օրակարգում ներառվի։ Մենք ասում ենք, այս հարցը կա, վերեք քննարկման առարկա դարձնենք, մերժում ենք։ Եթե լասում եք, ընդդիմությունը չի ուզում աշխատել խորհրդարանում։ Եթե ձեր վերաս տարբերակով այս նախագիծը ընդունվի, պատգամավորների աշխատավարձը, նախարարների և փոխնախարարների, մնացած պետական պաշտոնյաների ավելի շատ է բարձրանալու, քան թե նվազագույն աշխատավարձ ստացողների։ Այս մի հատ ֆիքսենք։ Այս այն մասը, որ նախագիծը թերի է։ Քվեարկության արդյունքում նախագիծը նստաշրջանի օրակարգում չներառվեց, արդեն իսկ ներառված հարցերի քննարկման անցան։ Կոնկրետ նախագծերի վերաբերյալ ելույթներ ունենալուց բացի, սակայն իշխող խմբակցության պատգամավորները անդրադարձան նաև Հայաստանի վերաբերյալ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի աղմկահարույց հայտարարություններին։ Այդ երկրի ղեկավարը հարցազրույցի ժամանակ հայտարարել էր, թե ում է պետք Հայաստանը։ Հայաստանի թիվ 1 քաղաքական ամբիոնից այսպիսի դատապարտող արձագանքներ եղան։ Պարոն Լուկաշենկոն ամենակաճն է գիտակցում, թե ում է պետք և ում է պետք Հայաստանի Հանրապետությունը։ Նույն ձեր մատնանշած Լուկաշենկոն ում է պետք, այս ռետորական հարցը կարծում եմ իր ժողովուրդը իրեն տվել է, և այն պրոցեսները, որ այդ երկրում տեղի ունեցան, հստակ գնահատական էր իր անցած պաշտոնավարման ժամանակահատվածին, որ երկիրը ինչ վիճակում էր պահել և դրա արդյունքը ինչ եղավ։ Լավ կնի Լուկաշենկոն այդպիսի գնահատականներ տալուց առաջ մի հատ իր օդանավակայանը մտնի Մինսկի, որը ավելի շատ հիշեցնում է Խոզանոց։ Հայաստանը մեզ է պետք, պարոն Լուկաշենկո, դուք լավ կանեք, ձեր երկրի մասին մտածեք։ Շնորհակալություն։ Իսկ հիմա արդեն օրակարգում ներառված նախագծերի մասին։ Կառավարությունը խորհրդարան էր բերել մի նախագիծ, որը ընդունումից հետո, եթե տնտեսվարողը կորոնավիրուսի կանոնները չպահպանի ու ընդունի իր սխալը, տեսչական մարմինները պատասխանատվության հարցը տեղում կլուծեն։ Գործողորենքը դրա համար 30-օրյա ժամկետ է սահմանում։ Վարչապետի աշխատակազմի տեսչական մարմինների աշխատանքների համակարգման գրասենյակի ղեկավար Արթուր Ասոյանը ստուգայցերի վերաբերյալ ներկայացրեց նաև վիճակագրական տվյալներ։ Նրա խոսքով 2021 թվականի ընթացքում ընդհանուր առմամբ 77.596 ստուգայց է իրականացվել, ինչից հետևում է, որ միջինում օրական 310 ստուգայց է կատարվել։ Ընդհանուր առմամբ 4607 խախտում ենք արձանագրել, ընդհանուր խախտումների մեջ 5.94%-ն է դա կազմում, QR-ի կանոնի վերջի կարգավորումների պահպանման բիզնեսը շատ բարեխղճորեն, մեծամասնությունը հիմնականում պահպանում են այդ կանոնները։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից Զարուհի Բաթոյանը, սակայն, իր օրինակը մատնանշեց, երբ իրենից QR կոդ չեն պահանջել։ Արթուր Ասոյանը պարզաբանեց, այս հարցում շատ կարևոր է նաև տնտեսվարողների և յուրաքանչյուր անձի անձնական պատասխանատվությունը։ Պատասխանատվությանն էր առնչվում նաև հաջորդ նախագիծը, որը Հայաստան խմբակցություններ մշակել։ Առաջարկում են հանել տուգանման բալային համակարգը։ Գեղամ Մանուկյանի ներկայացմամբ օրենքի վիճարկման հիմնական պատճառը սահմանադրությունն է, որը սահմանում է, որ ոչ ոք չի կարող կրկնակի դատվել նույն առարկի համար, իսկ բալային համակարգի դեպքում ըստ Հայաստան խմբակցության վարորդը երկու պատիժ է ստանում։ Վարորդ քաղաքացիները ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար ենթարկվում են դրամական տուգանքի և միաժամանակ ենթարկվում են նույն առարկի համար մեկ այլ տույժի, որի համաձայն բալերից են նրանք զրկվում և տարվա ընթացքում դա դառնում է վերջում 9 բալ և քաղաքացին զրկվում է մեքենա վարելու իրավունքից։ Այստեղ է, որ քաղաքացու իրավունքը խախտվում է։ Մանուկյանը վիճակագրական տվյալներ ներկայացրեց, որոնք ըստ նրա ցույց են տալիս, որ բալային համակարգի ներդրման պայմաններում Հայաստանի ճանապարհներին ավելի շատ քաղաքացիներ են զոհվել։ Վիճակագրությամբ առաջնորդվել չի կարելի, հակադարձեց իշխող խմբակցությունից Արմեն Խաչատրյանը։ Նախ Հայաստանում ահռելի ավելացել է մեքենաների քանակը։ Բացի այդ, ըստ նրա, բալային համակարգը գործում է նախատեսվածի 40%-ի չափով և միայն Երևանում, այն էլ տեսահսկման համակարգերով։ Իսկ Երևանի հետ կապված վիճակագրությունը ըստ Խաչատրյանի ցույց է տալիս, որ համակարգի կիրարկումից հետո զոհերով և վիրավորներով ճանապարհատրանսպորտային պատահարների մասնաբաժինը նվազել է, ինչ վերաբերում է մեկ առարկի համար երկու պատասխանատվություն սահմանելուն։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրից գրքի 24 հոդվածով սահմանված է, որ դուք բալը, այսինքն բալը կարող է համարվել
եւ որպես հիմնական դուժ եւ որպես լրացուցիչ դուժ։ Այսինքն, եթե նա կիրառում է հիմնական դուժի հետ, դառնում է լրացուցիչ դուժ, եթե առանձին է կարող է կիրառվել, դա կարող է համարվել որպես հիմնական դուժ։ Այստեղ որևէ խնդիր չունենք։ Կառավարության եզրակացությունը ներկայացրեց ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանը։ Փոխոստիկանապետի խոսքով գործող կարգավորումները լիովին համապատասխանում են ինչպես միջազգային իրավական սկզբունքներին, այնպես էլ ներպետական իրավակարգավորումներին։ Ընդդիմադիրները սակայն պնդեցին իրենց դիրքորոշումը։ Տաքսի վարողները ինչքան են ստիփաս լինում, որ կայանեն, սխալ տեղ կայանեն եւ օրվա մեջ կարողա 9 միավորը դուք իրա հանեք։ Մենք նաեւ այս բանավեճով խնախուսում ենք մեր վարորդների Այդքանը չպահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Էսա մեր ուզած, չեմ ասում երկիրը, բայց առնվազն կարգապահ ճանապարհային երթևեկությունը, որ մարդկանց կյանքեր պետք է փրկի, թե հակառակը։ Եթե սահմանադրության հետ կապված խնդիր եք տեսնում, դիմեք սահմանադրական դատարան, հորդորեց մեծամասնությունը, ընդդիմությունն էլ հայտնեց նման մտադրության մասին։ Իսկ խորհրդարանում այս եւ մյուս նախագծերի քվեարկությունը վաղը կկազմակերպվի։ Վահագն Հակոբյան, Ռազմիկ Տիգրանյան, Հորիզոնտ։